Պրոդյուսեր դերասան Արմեն Պետրոսյանը նույն ինքը մեջը, ով տևական ժամանակ է գտնվում է Միացյալ Նահանգներում, Instagram-ի էջի միջոցով պատասխանել է հետևորդների հարցերին։ Նրա հետևորդներից մեկը մեջին հարց է ուղղել դերասան Հովհաննես Ազոյանի հետ հարաբերությունների մասին։ Հովհաննես Ազոյանի հետ կրված եք, հարցինի պատասխան մեջն ասել է. Փոքրերի հետ չեն կրվում։ Հայտնի չէ, ինչ վիճաբանության և կոնֆլիկտի մասին է խոսքը, քանի որ մեջը այլ մեկնաբանություն չի տվել։ Հարցու պատասխանի ժամանակ նա նաև անդրադարձել է Միացյալ Նահանգներում իր բնակությանը. Ես շատ կապված եմ Հայաստանի Հանրապետության հետ բոլոր առումներով, իսկ Միացյալ Նահանգներում դեռ շատ անելիքներ ունեմ։ ԱՄՆ տեղափոխվելը շատ երկար պատմություն է, բայց ես այստեղ ժամանակավոր եմ։ Միաժամանակ պաշտական բնակություն հաստատվելու վերաբերյալ հարցին պատասխանել է. Փորձել եմ անկեղծ լինել, չգիտեմ, ասել է պրոդյուսերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։